pupils, what are you doing now? We are eating now. I am eating now. Samel Karnita Chane. This is our Karni Temple. Դուք ասացիք շատ աստվածներ ունեցել են մինչև Երևանի դիր, հա? Ահա, ստեղ պատկերված է ծովի օվկիանոսի աստված։ Բնականաբար այս տարուցը նախքան քրիստոնեությունը, նախքան 1800 տարուցը։ Եվ քչանակարիր արցանագրություն կան դեր գրածա։ Աշխատեցինք ոչինչ չստանալու։ Նվեր թագու։ Ենք դերին տաճարի պասպորտ անձնագիրը, որտեղ թա առաջին թագավորը կառուցում է շենքը եւ նվերին թագու։